Հանրապետական կուսակցությունը իր ղեկավարությամբ շարունակում է իրավիճակը ճիշտ գնահատել։ Նման գործի դեպքում պատրաստ ձեռնարկել, ինչ կարող եք ասել։ Գիտեք, ոչ մի բան ձեռնարկելու անհրաժեշտություն չկա։ Պարզապես պետք է մարդկանց հետ խոսել եւ նրանց ներկայացնել իրավիճակը, օգնել, որպեսզի նրանք իրավիճակը ավելի ռեալ գնահատեն, ոչ մի հավելյալ բան ձեռնարկելու, քան այսօր կա դրա անհրաժեշտությունը։ Ձեր ելույթում համատարակության հետ կապված վտանգներ են, վտահոգիչը Ես ուզում եմ բոլորին հավաստիացնել, որ ոչ մի վտանգ ոչ մեկին Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցել սիրո եւ համերաշխության հեղափոխություն։ Եվ Հայաստանի Հանրապետությունում իշխում է սերը եւ համերաշխությունը։ Սրան որ նախագահի հետ հանդիպելու եք այդ Այո, իհարկե, ինչի՞ չէ, անպայման կհանդիպեմ, կքննարկեմ, որเปզի որևէ մեկի մոտ որևէ հավելյալ մտավախություն չլինի, բացի օրինականությունից։ Մեզ համար շատ կարևոր է, որ մեր բոլոր քաղաքացիները, այդ թվում ազգային ժողովի պատգամավորները, այդ թվում մնացած բոլորը շատ մեր քաղաքական գործունեության բովանդակությունը ճիշտ ընկալեն եւ հավելյալ մտավախություններ, վախեր չունենան։ Համատրական փոփոխություն ինքնանպատակ չէ, կարող են լինել այլ լուծումներ, որոնք այդ բոլոր հարցերը օրակարգից կհանեն։ Այսինքն նկատի ունեմ, խնդիրը դա տարբերակներից մեկն է, կարող է լինել այլ տարբերակ, այնպես որ բայց ընդհանուր առմամբ ես ուզում եմ հետևյալ ընդգծել, որ որևէ պարագայում որևէ գործողություն, որևէ քայլ, որևէ մտադրություն չի կարելի դուրս դնել սահմանադրության, սիրո եւ համերաշխության տրամաբանությունը չի լինել։ Ընդհանրապես ես կարծում եմ, տեսեք, ես իմ ելույթում ասացի, որ հանրաքվեի ինստիտուտը ընդհանրապես պետք է շատ ուժեղացվի։ Այո, պետք է լինեն հարցեր, որոնք լուծվեն հանրաքվեով։ Որտեվ ի վերջո մեր հանրությունը Թավշյա հեղափոխության ընթացքում տեսա, որ ինքը կարող է որոշում ներկայացնել, եւ հիմա ոչ թե ինքը անընդհատ պետք է հեղափոխություն անել, մենք պետք է ստեղծենք ինստիտուտներ, որ հանրությանը հնարավորություն կտա կարևորագույն հարցերի վերաբերյալ եւ այն հարցերի վերաբերյալ, որոնց կապակցությամբ ինքը գտնում է, որ պետք է իր տեսակետը հաշվի առնելով լուծվի, ինքը պետք է հնարավորություն ունենա։ Մենք հանրաքվեների ինստիտուտը պետք է լրջագույնս ուժեղացնել։ Երբ եք մտադիր հանրաքվեի դնել համանդրական փոփոխություն։ Ես արդեն ասացի, հարց հնչեց։ Մի վարկյան կներեք, երբ եք մտադիր դնելու հանրաքվեի այդ փոփոխությունը։ Ես արդեն ասացի, որ այն ինչ ասվեց հանրապետության հրապարակում, դա պետք է ընդունել ի գիտություն, բայց ասում եմ, որ այնպես չի, որ որևէ խնդիր լուծելու միայն մի տարբերակ կա։ Մենք կոնկրետ առաջարկվեց մի տարբերակ, մենք կունենանք հանդիպումներ, քննարկումներ, թեման հետևյալն է։ Թեման հետևյալն է, որ մենք պետք է հասկանանք, որ ժողովրդի հաղթանակը անշրջելի է։ Ես բոլորին կոչ եմ անում որևէ գործողություն չձեռնարկել այս թեզը թեկուս տեսականորեն կասկածի տակ դնելու համար։